Shumaste, inga karva finansakan problem ne vëna. Karavarutsuna pe ka ida okni. Onde marta ka vëna bakiru ne la tsragri ne la, bajte te ja kanaste lo ama vëna yes mi gori sa mi ka vëna ka vëdem. Tu kara se te biznes ro risksas, te ara fochni va ani. Var că tan vai zdra dimat vo shuma chender. Sto ko satryk ne negativ. Ashtu ma kurte ispunen. Gra bunu vor var ke tan. Ne ta kes ka tan tu marnia, vai tu ta postal tu da shuche vo pet vo ke tashka tu nes. Aitka te kes gara vor tu talis. Ne te tan ara vor tu kera ta vo ma kur kamas kamas ke da sajan tu rat. Ko kur tu pet kel yeval yeval ne kichin na tu tan sport kani. Vor vor ka vot shtan. Vor ze kisat ka. Կարող է մարտի կանել, որտեղ դժվար չի նույն ուղերները նույն մարտի կան։ Նույն բանի չոր ընդեղ են մտածում, թե կարա մտածը։ Մենակ մնում է օժանդակություն, փոքր է, Ամերիկայում առաջ իրենք կարի մարտի թաք չեն տալիս։ Բարձ չեն տալիս, բարձր։ Միշտեղ չգիտեմ ոնց է տալիս, թե չեն տալիս, քանի տոկոս են տալիս։ Պետք է մի խոսքով ընդհանրաց չեն, որ մարտի կարողանան համարձակությունը ունենալ, որ սկսեն ինչ ունենա։ Բիզնեսը կարող է մի շվատ գնա առաջ, մարդը կուզված իրա ստավտի կուրսատի, կթողի կգնա, բայց որ իման իրան դր բրդողուշ կա, կարա կամաս կամաս մոտի կանգնի, իսկ մեր մաղթի չենք ասում, շատ, շուտ։ Իսկ կարծում եք էստեղ կառավարությունն ավելի շատ օլիգարխներին, մեծ բիզնես ունեցողներին է օժանդակում, նման չխկականը։ Պետք է չի օժանդակություն, նրանք ամեն մեկ իրան արդյունն են։ Այստեղ ես չգիտեմ պատճառը շատ, կամ ինչ-որ պետությունը բյուջե չունի, քանի որ դեպիք շատ ես չեմ կարող ասեմ հաստատ, բայց չեմ կարծում, որ նրանց է մենակ դերությունը, ոչ, նրանք արդեն իրենք իրենց դերություն կանեն։ Այստեղ մնում է ոչ կարող եմ բանը միջուկամի ձևով։ Իսկ դուք ասեք, ով էր, որ ձեր տարածքների վրա 13 տարի առաջ աչքն էր։ Հայտնի հիմա հայտնի մարդ էր։ Հովանավորություն ուներ վերևներից։ Ուներ երբ հովանավորություն, որտեղ ինքը 5 տարի ինքը հետևից ասնոր էր տեղերը դրսի չկարողաց աշխավաց, վերջում հասավ իրը։ Հասավ, 5 տարի հետո, այդ 5 տարի պայքարի ուրեցները, որ չեն կարում, հետե սրել այն ասում հիկտամի տեսում 4 տարի, միջև էր ուազավ կերմիքի։ Չնայած ես ուրախ եմ որ դեցեղա, որ ես գնացի մի ավելի լավ ավելի աջակցություն ասեք հաստատի։ Կարո՞ղ եմ նաև լավ չի։ Ասացիք ուզում եք այստեղ բիզնեսը նորից վերականգնել, շարունակել։ Նման հարմար պայմաններ ի՞նչ եք, այս քանի օրը որ նայել եք, ի՞նչ եք արձանագրել, ոնց որ շահավետ կլինի այստեղ բիզնես սկսել, թե հաշվի առնելով հարկերը։ Ասած ես չեմ ուզում ասել, որ բիզնեսի մասին ախոսքը, բայց մի իրեք տեսակի բիզնեսներ կա, որ հիսապիտակ ոնց որ ասեմ, դա շուրջը մտածում, դրանք որ ավելի ձեռնտու կլինի, որ համ ռեժանը սկսել է, համ երկամուտը շատ է։ Ну, а ты, ну, говоришь, возьми, мабуть, или нет.